Բարև ձեզ, Զանգեզուր TV-ի եթերում լուրերն է, ներկայացնում են կորվա կարևոր և ուշագրավ իրադարձությունները։ Դոնեցկի և Լուգանսկի անկախության ճանաչման օրը Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպումը պատահականություն չէր։ Ըստ փորձագետների, այդ երկու երկրների միջև դաշնակցային համագործակցության մասին հռչակագրի ստորագրումը Ալիևին գուցե հետագայում երկու քարի արանքում կանգնեցնի։ Պուտին Ալիև շուրջ 4 ժամ տևած բանակցությունների օրը պատահական չէր ընտրված։ Քաղաքագետ Ստեփան Դանիելյանի խոսքով Ռուսաստանի Դաշնության նախագահը հենց Դոնեցկի և Լուգանսկի հանրապետությունների անկախությունը ճանաչելու օրն էր հրավիրել Բաքվի բռնապետին։ Քաղաքականության մեջ տարեթվերը խորհրդանշական նշանակություն ունեն։ Իսկում է դա հենց այդ խորհրդանշական նշանակությունը ուներ, որ Ադրբեջանը ըստ էության ինչ-որ առումով իրենց անկախ հանդիպելով այդ օրը և ոչինչ չխոսելով այդ ճանաչման մասին, իսկ դրանից առաջ Ալիևը այցելել էր Ուկրաինա և հայտարարել էր, որ պաշտպանում է Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, համապատասխան վիճակում հայտնվեց, իրենց անկախ ըստ էության ինքը ճանաչեցա խորհրդանշական առումով Դոնեցկի և Լուգանսկի հանրապետությունների ճանաչում։ Ռուսաստան-Ադրբեջան դաշնակցային փոխգործակցության ընդունված հրճակագրի մեջ փորձագետները մի կարևոր կետ են առանձնացնում։ Կողմերը ձեռնպահ են մնում միմյանց դեմ ուղված ցանկացած գործողությունից ներառյալ երրորդ պետությունների միջոցով իրականացվող գործողությունները։ Սա գուցե և Ադրբեջանին ինչ-որ պահի երկու քարի արանքում կանգնեցնի։ Եթե տվյալ դեպքում Թուրքիայի գործունեությունը Ադրբեջանում հակասի Ռուսաստանի ազգային շահերին, ապա այդտեղ խնդիրներ են առաջանում, որովհետև այդ հրճակագրով Ադրբեջանը պարտավորվում է դա ցույց տալ։ Ադրբեջանը երկու երհակասող պայմանագրեր ունի, հա, մի կողմից Շուշիի հրճակագիրը, մյուս կողմից այդ Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների մասին հրճակագիրը, և այստեղ շատ հետաքրքիր իրավիճակ է ստեղծվում այդ առումով։ Ադրբեջանական կողմը հիմա էլ ավելի ստիպված է մեղմություն ցուցաբերել այս հարցում Մոսկվայի հետ հարաբերություններում, իբրև թե գոնե տեսական, որովհետև համարյա թե Դոնբասի կես իրավիճակը ստեղծվել է Արցախում, և հիմա դա ուղղակի օրեն այն, ինչ կատարվել է Դոնբասում, ուղերձել հենց Ալիևյան բռնապետությանը, որ եթե նրանք փորձեն սրել իրավիճակը, պնդել, հա, զորքերի դուրսբերման, հայաթափման Արցախի, կամ էլ չափազանց հակառուսական դիրք ընդունեն, ապա Դոնբասի սցենարը բավականաչափ հնարավոր է զարգանա և Դոնբասի, և Օսիայի, և Աբխազիայի սցենարը զարգանա նաև Արցախում։ Ադրբեջանի նախագահը հերթական անգամ պահանջել է, որ Հայաստանը դուրս հանի զորքերը Լեռնային Ղարաբաղից և ապահովի հաղորդակցությունը Ադրբեջանի հիմնական մասի և Նախիջևանի միջև։ Գրիգորի Այվազյանի խոսքով Ալիևի ապակառուցողական դիրքորոշումը վաղուց արդեն նորություն չէ։ Պատերազմից ստացած ճակերտավոր բոնուսները արդեն Ադրբեջանում իրեն համար դադարել են, մաշվել են, դադարել են գոյություն ունենալ, և ինքը, քանի որ երկրում երկրի ներսում աճող դժգոհության ալիք կա անընդհատ, ինչպես ասում են, մարմանդ կրակի վրա է եփվում Ալիևյան ռեժիմը, ապա մենք պետք է հասկանանք, որ Ալիևը ինչպես միշտ փորձում է խաղարկել հայկական թշնամու խաղացուխտը, փորձելով ներկայացնել հավերժ թշնամի հայ ժողովրդին։ Հանդիպումից հետո որոշ շրջանակներ սկսեցին շրջանառել վարկածը, թե Պուտինը Ալիևին խոստացել է տալ Արցախը, եթե նա խելոք մնա։ Կարծում եմ դա հետատեսական չի, որովհետև կա Մինսկի պայմանավորվածություններ և այլն, սակայն դրանից բացի, եթե Արցախի հարցը Ադրբեջանի ուզած եղանակով վերջնականապես լուծվի, ապա Ռուսաստանը կկորցնի իր ազդեցությունը Հարավային Կովկասում, և այդ հարցը ինքը պետք է պահի միշտ։ Ալիևը շատ քաչ պատկերացնում է, որ իրեն կողմից ներկայացված ձևով չի դա և իրեն ցանկացած ձևով չի լինելու Արցախի հարցի լուծումը։ Մենք տեսնում ենք, ինչպեսի ավարտվածությունը ինքը հրահարում է Հայաստանի հետ սահմանին, մանավանդ նաև Զանգեզուրի ուղությամբ շարունակում են ադրբեջանական ծադրանքները, ինչպես գործողություններով, այդպես էլ բանավոր անընդհատ պնդելով, որ նրանք ուժիչով փորձելու են ճեղքել Զանգեզուրի միջանցքը և այլն և այլն, մնացած հեքիաթները, որի օգնությամբ ինքը ժամանակ է փորձում շահել Ադրբեջանում իշխանությունը պահելու համար։
Ադրբեջանագետը հիշեցրեց նաև ռուսաստանյան որոշ շրջանակների Գարեգին Նժդեհի դեմ արշավը, որ նախաձեռնել և ֆինանսավորել էր Բաքուն, պատմությունը հերթական անգամ խեղաթյուրելով, հավաստի որևէ ապացույց չներկայացնելով, հատկապես Զանգեզուրի հայկական մնալու գործում ներդրում ունեցած գործչի մասին։ Բաքվի նկարտումները Սյունիքի հանդեպ այսօր էլ պահպանվում են։ Եթե մենք փորձենք խաղալ մեր դաշնակիցների հետ ընդհանուր շահերի վրա և նաև մյուս կողմից փորձելով հակադրել մեր թշնամիների հակադրությունների վրա խաղալ, եթե ճիշտ կառուցենք մեր քաղաքականությունը, ապա այդպիսի հնարավորությունների պատուհան առկա է։ Մենք ստորագրում ենք խաղաղություն, ուրեմն կնշանակի, որ մենք նրանց հետ պատերազմի մեջ ենք եղել, կնշանակի, որ մեր զորքերը գտնվել են այնտեղ ապօրինի, դրանից պետք է ցանկացած ճանապարհով խուսափել և հիշել, որ այդ չարաբաստիկ, այդպես կոչված խաղաղության մասին պայմանագիրը ոչ մի երաշխիք Հայաստանի Հանրապետության բնակչության առաջին հերթին, սահմանամերձ շրջանների առաջին հերթին, Զանգեզուրի հայ բնակչության համար որևէ անվտանգության երաշխիք չէ ընդհանրապես, և դա չի կանգնեցնի ագրեսիվին, եթե դա փորձի դա անել։ Ուրիշ իսկ հակառակը, եթե մենք այդպիսի բան ստորագրենք, ապա նրանց ձեռքին լրացուցիչ խաղաթուղթ ենք տալու մեր դեմ։ Ստեփան Դանիելյանի համոզմամբ Ռուսաստանն ՆԱՏՕ Բախում չի լինի, լինելու դեպքում էլ Ադրբեջանը որևէ դեր չի կարող խաղալ։ Գրիգորի Այվազյանն էլ հավելում է. Ռուս-ուկրաինական լայնածավալ բախման բացակայության պայմաններում մեր թշնամի երկիրը չհամարձակվեց կտրուկ քայլեր ձեռնարկել Հայաստանի նկատմամբ։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը Ռուսաստանի ԱԳՆ-ից պահանջել է Թուրքմենչայի մասին հրապարակումից ջնջել Արևելյան Հայաստան հիշատակումը։ Ռուսական կայսրության և Պարսկաստանի միջև 1828 թվականին ստորագրված հաշտության այդ պայմանագրի օրը Ռուսաստանի արտաքին քաղաքականության գերատեսչության Facebook-յան էջում պատմափաստագրական մի հրապարակում է եղել, որտեղ Երևանի և Նախիջևանի խանությունները ներկայացվել է որպես Արևելյան Հայաստան։ Ռուսաստանն ու Ադրբեջանը նախորդին դաշնակցային հարաբերությունների հիմքեր են գցել, սակայն այդ պատմական փաստաթղթի կնքմանը զուգահեռ ռուս-ադրբեջանական դիվանագիտական սկանդալ է նշմարվում։ Ամեն ինչ սկսվել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության Facebook-յան պաշտոնական էջում հրապարակված Թուրքմենչայի պայմանագրի հիշատակումից։ Ռուսաստանի և Ադրբեջանի միջև դաշնակցային փոխգործակցության մասին հռչակագրի ստորագրման նույն օրը, փետրվարի 22-ին, ստորագրվել էր նաև Թուրքմենչայի պայմանագիրը, վերջ դնելով ռուս-պարսկական պատերազմին։ Սա իհարկե 1828 թվականի փետրվարի 22-ի իրադարձություն էր, իսկ Ադրբեջանին հիստերիայի մեջ է գցել հրապարակված նյութում հետևյալ ձևակերպումը. Ռուսական կայսրությանը միացան Երևանի և Նախիջևանի խանությունները, այս ձևակերպման կողքին էլ փակագծերում նշված է եղել Արևելյան Հայաստան։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունն անմիջապես արձագանքել է այս ձևակերպմանը, հայտարարելով, թե Թուրքմենչայի պայմանագրի մասին տեղեկությունը խեղաթյուրված է։ Ավելին, ադրբեջանցի դիվանագետները զարմանք ու ցավ են հայտնել, որ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության սոցիալական ցանցի պաշտոնական էջում 1828 թվականի Թուրքմենչայի պայմանագրի մասին խեղաթյուրված տեղեկությունը հրապարակվել է հենց Ադրբեջանի հետ դաշնակցային գործակցության մասին հռչակագրի ստորագրման օրը։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը նաև անհրաժեշտ է համարում վերացնել իրենց ձևակերպմամբ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության կողմից թույլ տրված սխալը և ակնկալում են այդ տեղեկության ուղում Ռուսաստանի ԱԳՆ սոցիալական ցանցի պաշտոնական էջում։ Ոտքից գլուխ ուղղ ծուցով սեփական պատմությունը խեղաթյուրած Ադրբեջանը որևէ կերպ չի համակերպվում այն իրողությանը, որ իր հորինած պատմությունից զատ գոյություն ունի իրականություն ու անբեկանելի ճշմարտություն, իր գաջաճ պատմությունը հսկա ներկայացնելու, պատմություն հորինելու կամ այդ պատմությունը նավթադոլարներով առնելու ճանապարհին լավ կլիներ երբեմն դադար առնել ու ի վերջո հասկանալ, որ արևը հնարավոր չէ ափով փագել, դե գոնե մշտապես և գոնե բոլորի համար։ Միջազգային լուրեր։ Արևմտյան երկրները հայտարարեցին Ռուսաստանի դեմ պատժամիջոցների մասին Մոսկվայի կողմից Լուգանսկի և Դոնեցկի ինքնահռչակ հանրապետությունների անկախության ճանաչումից հետո։ Մեծ Բրիտանիայի, Եվրամիության և Միացյալ Նահանգների պատժամիջոցները վերաբերում են ոչ միայն ռուսական ֆինանսական կառույցներին և ընկերություններին, այլև ֆիզիկական անձանց։ Ըստ արևմտյան երկրների, սա պատժամիջոցների առաջին փուլն է։ Եվրամիությունը, Միացյալ Նահանգները և Մեծ Բրիտանիան դիտարկում են դրանց խստացումը, եթե իրավիճակը ուկրաինական ուղղությամբ վատ թարանա։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։
Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Դոնբասի երկու ինքնահռչակ կազմավորումների ճանաչման համար Ռուսաստանի նկատմամբ նոր պատժամիջոցներ է սահմանել։ Նա Մոսկվայի այդ քայլն անվանել է Ուկրաինա-Ռուսաստանի ներխուժելու մեկնարկ։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը հայտարարել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը կարող է պատրվակ փնտրել ամբողջ Ուկրաինան օկուպացնելու համար։ Չինաստանը հանդես է գալիս ցանկացած միակողմանի սահմանափակման դեմ և կարծում է, որ պատժամիջոցների սահմանումը տարաձայնությունների կարգավորման լավագույն միջոցը չէ, հայտարարել է ՉԺՀ-ի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը, պատասխանելով Պեկինի կողմից Ուկրաինայի հարցով Ռուսաստանի Դաշնության նկատմամբ պատժամիջոցների սահմանման հնարավորության մասին հարցին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Դոնբասի անջատականների վերահսկողության տակ գտնվող տարածքներ զորքեր մտցնելու Ռուսաստանի որոշման ֆոնին հայտարարել է զինված ուժերի պահեստազորայինների հավաք։ Մարզական լուրեր։ Չեմպիոնների լիգայի 1/8 եզրափակչի Վիլյարեալ Յուվենտուս խաղում դաշտի տերերը տևական ժամանակ ուշքի չէին գալիս հենց առաջին րոպեին բաց թողած գնդակի պատճառով։ Այնուհանդերձ երկրորդ խաղակեսին կարողացան խփել պատասխան գնդակը, իսկ դիմակայության ելքը թողնել Թուրինյան հանդիպմանը։ Չելսին Լոնդոնում որևէ խնդիր չունեցավ և 2-0 հաշվով հաղթեց Լիլին։ Փուլի առաջին հանդիպումների շարքը կավարտվի Ատլետիկո Մանչեսթեր Յունայթեդ և Բենֆիկա Այյաս խաղերով։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Հունը հռոմեական ոճի հմշամարտի Հայաստանի հավաքականը Իրանում մասնակցում է միջազգային մրցաշարի։ Առաջիկայում Սլովենիայում կմեկնարկի շախմատի Եվրոպայի անհատական առաջնությունը, որին Հայաստանից կմասնակցի 7 մարզիկ։ Տարվա առաջին առցանց մրցաշարում Լևոն Արոնյանը 16 շախմատիստների մեջ գրավեց 9-րդ տեղը և զրկվեց մրցաշարի երկրորդ փուլի մասնակցելու հնարավորությունից։ Եղանակի մասին։ Փետրվարի 24-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումներին Զանգեզուր TV-ի եթերում, կհանդիպենք։